30 ավտոյի մասնակցությամբ։ Այդ ինչ է, այդ Տատ, էս քանի օր է այս վիճակն է։ 12 օր, երկու շաբաթ։ 12 օր, էլ 12 առաքյալներն են էլ եղել։ Էս նոր բան չի։ Շամշյան ջան, ցավը կմնի։ Էս 10 տարի է մենք ստեղ ապրում ենք, ամեն 2 ամիսը մեկ Էս նույն վիճակն է։ Ասում են, ստորգետնյա ջրեր են, էլ անալիզ են տարել, ամեն ինչ արել են, որ ասեն, Հա, այնա ջուրը մեջն է, տատ։ Նոր են հա քաշել, այ այս ձևի լցվում է, հենա փոսը արդեն նորից լցվեց։ Վայ, ջրի մեջ Չէ, չէ, լավ է, տատ ջան։ Ազի ջան, այ այս վիճակն է։ Էսի շենքի հիմքերի հերն էլ անում։ Հիմքը հերը անիծել է, էթե, էս փոսն էլ մենք ենք արել, որ գա լցվի նասոս առանք, նոր մի երկու օր առաջ, բնակիչները մի երկու կոպեկ փող հավաքեցին, ապրի Սարգիսի արևը, եկավ թեթև մեզ օգնեց, Սարգիս ջան, էս էլ 45 հազար տվեցին, ինչ անենք, քանի անգամ ենք առել այդ նասոս։ Տատ, հիմա էս ջուրը ասացիք 12 օր է, 15 օր է, ու ինչ վիճակ է։ Ու անընդհատ քաշում ենք, Հա։ Գագիկ ջան, անընդհատ քաշում ենք, այ մի ժամ չկա, կես ժամ։ Տղես եկավ, թոռս եկան, ասեցի քաշի, արդեն խելագարվում եմ։ Դե մտածեցի արդեն ուշ է, երևի չգա։ Սա որ հասցեն է։ Տիգրանյան 7, նա Տիգրանյան, Նիկողայոս Տիգրանյան։ Հիմա այնտեղ սենց սաղ եթում է, էլի։ Ջուրը գլխից, այն շենքի այն վերի գլխից, գետնի տակով գալիս է այստեղ։ Հենց նոր, հենա Հեսա ջուրն է, հենա էլի գալիս է։ Հեսա էլի լցվել է, այսին մինչև առավոտ էլի կլցվի։ Անպայման, այսքան որ կես ժամում, կես ժամում Հեսա մինչև ստեղ եղել է, մինչև ստեղ հեսա բարձրացել է։ Լիքը, հա, հələ քաշում ենք, օրվա մեջ երկու երեք Բա թաղապետարան բան չեք ասե, տատ։ Չենք ասել, ինչքան թաղապետ կա, քաղաքապետ կա, եկել են, զբաղվել են, թողել գնացել են, ասել են, թե ստորգետնյա ջրեր են, անալիզ տարան արեցին։ Թե ինչա չեմ հասկանում։ Էս ինչ վիճակ ա մեր վիճակը։ Էս ասենց սաղ նայ Մատրասները տեղ լողում էին ջրի մեջ։ Քաշել եմ, տարել եմ այնտեղ, Գագիկ ջան, Շամշյան ջան, ցավը։ Հեսա, տատ։ Հեսա։ Սենց սաղ ջուրը կգա կլցվի։ Բա ինչ անում։ Տատ, այս շենքը քանի տարվա շենք է։ 60 թվի, 60-ական, 16 տարի։ Քանի հարկանի էր։ 5։ 5 հարկանի ու քանի մուտքանի։ 6։ 6-ը մուտք, 6-ը մուտքանի։ Հիմքի հերը կանիծվի։ Էն էլ ինձ ձևի, հատկապես էս ռյադը։ Բա ինչ ամ, Աբի ջան, նոր եկավ տղես, թոռս նոր եկան, ասեցի, քաշեք արդեն մինչև առավոտ, մինչև առավոտ կգա կհասնի այստեղ։ Էլ անեմ։ Շենքի հիմքի հերն էլ անիծվում է։ Էն էլ ինձ ձևի, էն էլ ինձ ձևի։ Բա ինչ Լավ է, լավ է, տատ ջան։ Ազի ջան, շատ Էս, այս նասոսն էլ դուք եք բերել դրել։ Էս նոր ենք առել։ 10,000 Սարգիսս տվեց։ 5,000 Այ ուզում ասեմ, նասոսը դուք եք բերել։ Մենք նոր ենք առել, դրանից առաջ քանի անգամ ենք առել։ Մի 3-4 անգամ ջուրը քաշում ենք, օրացույցի վրա նույնիսկ նշաններ եմ արել, թե որ օրերին է, հինգշաբթի, ուրբաթ, շաբաթ, կիրակի օրվանից սկսվում է, թե այդ որտեղից։ Մեկ էլ զարթնում ենք անսպասելի։ Ոչ ջուր, ոչ անձրև, ոչ հեղ։ Կոմունալ բաժնի պետն ասում է, բանը, Կոմունալի պետը ինչ ասում։ Ասում է, բան արեք, հավաքվեք, ասում է, հարևաններով նասոս առեք, բերեք, ասում է, ջուրն ամեն օր քաշեք։ Օրեկան երկու անգամ ես ջուր որտե՞ղ քաշեմ, կամ Արաբկիրի կոմունալի պետը։ Կոմունալի պետը։ Անտարբեր, էս Անունը, նորերը։ ազգանունը գիտես։ Մկրտչյան պետի տեղակալ, պետի տեղակալ, Մկրտչյան Արմենն է, ինչ է։ Մկրտչյան։ Գալիս են, որ ասեմ չեն գալիս, անտարբեր կոկու դնում։ Դե դուք էլ մտածեք, խելագարում։ Էս ա վիճակն է։ Հազար ցավուկ են տալ։ Էս մինչև առավոտ էլի կլցվի, այ տատ։ 20 րոպե ա որ քաշել ենք, այսքան 20 րոպե արդեն լցվեց հենը։ Լրիվ սենց տղես լրիվ քաշեցին, հանեցին, այ նստեցինք մի կտոր հաց կերանք, հենա դուք եկաք։